Հարավային Կովկասում զարգացումները մեծապես կախված են Ռուսաստան արևմուտք հակամարտության ելքից։ Դմիտրի Տրենինի խոսքով, եթե Ռուսաստանը պարտվի, գլոբալ ապակայունացման փուլ կսկսվի։ Սա կսպառնա Եվրասիական ամբողջ տարածքին, կանրադառնա նաև Հայաստանի վրա։ Բազմաթիվ սառեցված հակամարտություններ ակտիվացման նոր փուլ կմտնեն։ От исхода войны на Украине многое будет зависеть. Ուկրաինական հակամարտության ելքից շատ բան է կախված Եվրասիայում, նաև Կովկասում։ Ռուսաստանի հաղթանակի արդյունքում, որը միանգամայն սպասելի է ռեսուրսների, մոտիվացիայի և խաղադրույքների տեսանկյունից, իրավիճակը Եվրասիայում ավելի կայուն կլինի։ Իսկ եթե դա տեղի չունենա, ապա սպասվում են նոր հակամարտություններ և անկայունություն, նաև հարավային Կովկասում։ Հայ-ռուսական հարաբերությունների մասին խոսելիս քաղաքագետն ընդգծում է, որ պաշտոնական Մոսկվան Երևանին ընկալում է որպես գործընկերոջ ու դաշնակցի, բայց նաև ուշադիր հետևում է նոր դաշնակիցներ ունենալու ձգտումներին։ Դրա մեջ արտասովոր ու դատապարտելի ոչինչ չկա, բայց պետք է որոշակիացնել։ Կողմնորոշվելը շատ կարևոր է։ Ամեն ընտրություն ունի իր գինը։ Ռուսաստանն ուշադիր հետևելու է, թե ինչ է կատարվում Հայաստանում, բայց պետք է հասկանալ, որ Ռուսաստանը խորհրդային միությունը չէ, ցարական կայսրությունը չէ և չի պատրաստվում վերականգնել դրանք։ Ռուսաստանի պահվածքն այժմ այլ է լինելու։ Այս կամ այն շրջանի նշանակությունն այսօր Ռուսաստանի համար նույնը չէ, ինչ եղել է 150 տարի առաջ։ Ռուս քաղաքագետները նկատում են, որ Հայաստանում դաշնակցի հանդեպ հանրային տրամադրությունները փոխվում են։ Հիասթափված մարդկանց մեծ խումբ կա, որոնց համար անհասկանալի է, թե ինչու օրինակ Ռուսաստանը չի օգնում, երբ Ադրբեջանը հրետակոծում է Հայաստանի տարածքը։ Քաղաքագետների խոսքով Ռուսաստանը չի կարող ավելի հայ լինել, քան հայերը։ Նրանց համար անհասկանալի է, թե ինչու է այդ նույն հասարակությունը վերընտրել այն իշխանությանը, որի օրոք Հայաստանը պարտվել էր պատերազմում։ Նանե Մանուկյան, ժամը լրատվական։